Ona pyta nas, ze zemu z ruchem, bać live kremana awanka. Jel te wice, kiedy jest grupa, jel ich pas. Jel ela mi, wór, bitwi grana kala, a sachi halera wytusuna, rusa stali kazmu meszta na ci. Jel wierte jegele, zuć paszorowe, divana gitarka, kechala, kakan, ինչ բազմանման պատճառով ու հարցերի ազդեցություն չի ասել։ Ես ինքս դիվանագետ չեմ, շնորհակալություն։ Այնքանով որքանով որ ասենք դիրապետում եմ էլի տեղեկատվության նման միգուցե մասնագիտական խմբերի արտգործ նախարարությունում վարչություններ կան, միգուցե նաև բանակում եւ ազգանավտանգության ծառայությունում այդ նույն կարուսներն նաև միգուցե Արցախում մասնագետները միգուցե քննարկել են, ես չեմ կարող, որովհետև ես իրազեկ չեմ, էլի իրազեկ եմ այնքանով որքանով, իդեպ ձեր արդից օգտվելով հանդիմանության արձագանք եմ, ես Փաշտյան Նիկոլին 13 թվից գիտեմ, ես 7-ից զորացրվել եմ 2007-ին, հետո 13-ին որոշակի արժեհամակարգի մեր երկրի պաշտպանության հետ կապված հասարակական որոշակի ակտիվություն եմ ունեցել եւ հրաշալի իմացել եմ այդ մարդու ուղղնուցուցը, իր ուզածը, իր կուսակցության անդամները ինչ այլանդակություններ էին այստեղ քարոզում, իսկ ես իր մասին եւ 18-ին ես իր դեմ խոսել եմ, մարտին, հլը ինքը մայիսին իրան հանձնեցին իշխանություն, ես մարտ ամսին էի իր դեմ խոսում, հրապարակավ եւ համար ինքը այսպես մի հատ գործին վրա փորձեց կարել, 18-ին են հայտնի գաղտնալսման գործը, վարչապետ, ԱԾ եւ քնչական այդ գործով ես եմ ասում, այսինքն ինձ ուզում էր փակել, որովհետեւ 18-ին ես կոնկրետ ասում էի, Արմենը ասում էի, Նիկոլ Փաշյան ասում էի, ես Վիժվասկին բերել են Արցախը պատերազմով հանձնելու, բաց եմ ասել, եթերով եմ ասել, 18-ի իդեպ ասում ես, ասում էի ինքը ԱՄՆ Հայաստանում ԱՄՆ դեսպանի հանձնարարականներն է կատարում, ստանում է շաբաթը 1 60-70 կետանոց հանձնարարականներ առաջարկների տեսքով, հետո պատասխաններ է տալիս, ասում եթե ես սուտ եմ ասում, զրպարության համար դատեք, մի օր ասեցին չէ, որտեվ այդ իրոք այդպես է, ուղղակի իրանք չգիտեն, ես դրա պատճեններ ունեմ թե չէ, ուղղակի աշխատակազմից սկսեցին մարդկանց հեռացնել, մտածելով որ արտահոսքը ընդեղից է, ես եթերով ասի տղա ասի, եթերը կոմոդ է, արտահոսքը կոմոդ չի, անդեսպանությունից ես գիտեմ, հիմա ձեր հարցին որ արձագանք եմ, գիտեք սա միգուցե բաց թողումա որ չեն արել, իդեպ ասեմ օրինակ 16-ին Քարորյան ավարտվեց, չէ՞, բայց այդ ժամանակ դրամաբանական էր, չէ՞, Արցախը ճանաչելը, չարվեց, 44-օրյան սկսեց, ինչու՞ չճանաչվեց, ինչու՞, որովհետև դրանից հետո կնքվում էր Արցախի այդ ռազմաքաղաքական դաշին, կնքվում էր, եւ այն պետությունները, ովքեր ամտանգային առումով մեր նկատմամբ ունեն պարտավորություններ, այդ պետությունները մտնում էին արդեն Հայաստան-Արցախ միավորի մեջ պարտավորությունների, ինչու՞ չարվեց, չարվեց, որովհետև 18-ին գիտեին ունեն բերելու, որ պահը գա, նավտամուխ, գազամուխ չպտի պայթի, որ դրսից մեր ժողովրդը, մեր տղաները, որ գանստեղ իրանց պտի թուլ չտան, որ նման առաջար դինի, օրինակ, դաշինքի կնքվելու, որ դա չարվի, իրան պատական չեն բերել, հստակ, հստակ, ուրեմն ծրագիրա ինքը իրականացել, ես կարծում եմ մի այսպիսի շանս ենք բաց թողել, այդ փաստի մասին չէ խոսում, ես գոնե անձամբ ես չեմ լսել, ես ասել եմ, պատերազմի օրը 22-ի սեպտեմբերի 19-ին Թեհրանում հետաքրքիր հանդիպում է տեղի ունենում, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հանդիպում է Թեհրանում Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբպետի հետ, հետո հանդիպեց նախարարը, տեսագրությունը որ ցույց էին տալիս, գլխավոր շտաբպետի հետ էր հանդիպում, պատվիրակություններ են երկողմ նստած, քննարկում են այդ թվում նաև տարածաշրջանային հարցեր, երբ որ այնտեղ կռիվ էր գնում Արցախում նույն օրը, եւ ի զարմանս ինձ Շոյգուն բան ասում, հետո ես հետաքրքրվեցի որ դա իրական հողեր կա, ասում ա մեզ, մենք մտահոգ ենք Ռուսաստան, միգուցե բարեկա բառացի չեմ ասում, բայց իմաստային առումով ներկայացնեմ, Իրանի հյուսային երկու հարևաններում տեղ ունեցող գործընթացներ ու նշում է որոնք են Իրանի հյուսային երկու հարևանները, գիտեք որնա, ինչ ասում Շոյգուն, մարդը աշխարհագրություն չգիտի, չգիտի Իրանի հյուսային հարևանները, ասում է Հայաստանի եւ Ղարաբաղի, այո այո, այդ օրը
Պապիկյան Սուրոյին երկու անգամ զանգել են, որ գրա մասնակցի ընդեղ, իսկ Լեռնային Ղարաբաղ չի ասում, է Ղարաբաղ ասում, ուշադրություն դարձեք, 1813-ին Գյուլիստանի պայմանագրով Իրանից Ռուսաստանի գերակայությունը անցնում է Ղարաբաղի խանությունը, 24000 քառակուսի կիլոմետր, այդ Ղարաբաղի մասն էլ խոսակցությունը գնում, այսինքն Թերանում նստած են Գյուլիստանի պայմանագիր բացելու, ինչու, որտեղ Գյուլիստանի պայմանագրով այդ տարածքները, խանությունները, որ Իրանից անցնում է Ռուսաստանի, ձևակերպում է այսպես նասե վրիմինա, ես ռուսերեն ասեմ, այսինքն դա անքննելի է, դա ընդմիշտ է գնում և ընդմիշտ նշանակում է այդ սահմանները Ռուսաստանը առաջացրել, ինքը համարում է իր սահմանները Գյուլիստանի պայմանագրով, Հայաստանից ներկայացուցիչ չէին կանցում, քանի որ պաշտպանության նախարներն էին, արտգործ նախարները հանդիպեին, գրավելեին Հայաստանից արտգործ նախարին, կանչում էին, որ արծարծեին օրակարգ մցնեին, ինչը Գյուլիստանի պայմանագիրը, ու չգնացին ստեղ, այն որ ասում եք, մտածում են, անգամ այդ շանս էր մեզ տալիս հնարավորություն, մենք այդ հնարավորությունից չենք օգտվում, դուք հասկանում եք ինչ էր, Թերանում ինչ էին որոշել, ես իմ համար ակնհայտ է այդ բառը, որ ասեց, Իրանի հյուսիսային երկու հարևանները, իր համար Ադրբեջանը չի հարևանը, որտեղ Ադրբեջանի խանություն չի եղել, Բաքվի խանություն եղել 1813-ին Գյուլիստանով, 2000 քառակուսի կիլոմետր, ի տարբերություն Ղարաբաղի խանության, որի մեջ իդեպ Սյունիքն էր մտնում, Ղարաբաղը Սյունիքով անցել, իսկ ես Հայաստանին, այս մնացածը, որը 1828-ին անցավ Երևանի խանությունը, ինչքան հայ ապրել, մենք ահավոր երախտամոր ժողովուրդ ենք, անկեղծ եմ ասում, քաղաքական առնով, 20-25000 հայ եղել, հայ չի եղել, 250000 ռուսը զոհատվել էստեղ, կես միլիոնից ավել վիրավոր, մենք 200 տարվա մեր պատմության արդեն հիշողության կորուստ ունենք, հիմա նայեք Ռուսաստանի ղեկավարությունը ոնց է այս ամենի չնայում, ասում ես ժողովուրդ այսքան երախտամոր է, Հայաստան բառը չի եղել, եւ այլն, հետեւաբար այն ինչ որ դուք ասում եք շատ ճիշտ եք ասում, Ռուսաստանը անում է քայլեր, բաներ կա, որ չի հրապարակում, ուզում եք մի փաստել ասեմ, շատ կարևոր, պատերազմից երկու շաբաթ առաջ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի նիստա հրավիրվում, Պուտինը խոսում է, ասում է մեր հայրենակիցները արդ երկրում որոշակի ճնշումների են ենթարկվում, զեկուցող, Սաչեստինկի, զեկուցող, ու ինչպես ասում են, վարագույրը փակվում է, զեկուցողը պատրուշում լարում, Անվտանգության խորհրդի քարտուղարը, գուտեք ու մասին է խոսքը գնում, Արցախի հայրի, ինչ հարց են քննարկում, այսինքն քննարկում են, որ այդ հայությունը իրան ճանաչի, չէ որպես համերգրացի, որպես համերգրացի, ճիշտ է, իսկ դուք պատկերացեք, եթե այդ հայությունը այդ գործընթաց սկսել դառնալ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, իդեպ ասեմ ձեզ, 2022 թվականի փետրվարի 24-ին, երբ Ռուսաստանը հատուկ ռազմական գործողություն սկսեց, նույն Անվտանգության խորհրդի նիստում Ռուսաստանի նախագահը ելույթ ունեցավ, հիմնավորում էր, գիտեք ինչ հիմնավորում տվեց, մի փաստ, ասես Դոնես Տուգասկում մոտ 150000 Ռուսաստանի քաղաքացի ապրում ու վերջ, հիմա դուք պատկերացնում եք 120000 Արցախում Ռուսաստանի քաղաքացի ապրեր, ճիշտ է, այդ համերգրացիների պահով Արցախում որոշ մարդիկ մեսիջ ընդունեցին և սկսեցին ՀԿ-ի անդամ դառնալ, ընդեղ ով գիտի, գիտի, ես ուղղակի մեջից գիտեմ, ընդեղ ռազմակերպության ղեկավարն էլ ռուս էր ազգությամբ, ընդեղ պրոցես սկսեց երկու շաբաթ, Ադրբեջանը պերեխվատ արեց, իրանք հասկանում էին, որ ընդեղ եթե դառնում է համերգրացի, իսկ տվյալները շատ փնթի էին արել, հավաքում էին ՀԿ-ի անդամ փաստաթղթեր, որը անձնագիր ստանալու փաստաթղթեր է, իրանց հետախուսությունը հասկացավ, որ դրա հաջորդ քայլը այդ փաստաթղթերի հավաքմանը նրա, որ այդ մարդիկ դիմելու են դառնալ Ռուսաստանի քաղաքացի, այ դրա համար երկու շաբաթ հետո գործողությունը սկսեց, այսինքն ես խոսում եմ Արցախի իշխանությունների փնթիության մասին,